օրը 2000 դրամի սիգարետ են ծխում, բայց մասկայի համար 200 դրամ չունեն, Մարի Ջնդոյանն ասում։ Մարինե ջան, խնդիրը այդ 200 դրամ, 200 դրամն է, չի հավատացնում եմ ձեզ։ Եթե մարդ ուզենա, մենք որ ասում ենք, ցանկացած հնար կգտնի, մանավանդ որ էստեղ եմ տեսնում, ուղղակի դեմքը ծածկում են կտորով, շարֆով, կաշնեյով կապում են, դեպքը դայլա դիմակ համար, նրան ոչ ոք չի ասում, գնացեք թանգ ու կրակ, ճարեք, բերեք, մարդ ցանկություն ունենա։ Երեք, հարցումը նայում եմ, կարծեմ առաջին լրատվականի հարցումն է, նայում եմ, այդ մարդը ասում է, դե ես տրանսպորտը ոնց բա գնամ, հասնեմ Սիթի, որ իմ առևտուրը անեմ, ես իմ որտեղից գնում ա Սիթի, ես չեմ ճանաչում, տենց, չեմ ոչ թե ճանաչում, չեմ տեսել Երևանում մի բակ, մի թաղ, մի քուչա, չգիտեմ ոնց են ասում, մի բակ չեմ տեսել, որը բակային խանութ բուտկա չունենա, ամեն խանութում պոտենցիալ լաուրցիայի բուտկա կա, շենքի տակ ալինում, երկու շենքը մեկ ալինում, մեկը իր ավտոտնակը խանութա սարք է, մյուսը պադվալնախա, այսինքն ստեղի պես չէ էլի, որ պիտի 20 կիլոմետր քշես, գնաս Կասկո կամ գնաս չգիտեմ ուր առևտուրը տանես, ինչի ես գնում, պապի ջան, ցավը տանեմ, խի ես բա գնում, համաս ես ծխող խմող մարդ եմ, ասում շունչս կտրվում այդ դիմակով, օքեյ լավ հասկացանք, շունչդ կտրվում, ինչի ես գնում տրանսպորտով հասնում ես իմ որտեղի խանութները, որ այդ քո հացը, հացն ու պանիրն ա, չգիտեմ, միսնա առնես, այդ որ մի խանութում չկա, մեզ մոտ կա էլի այդ բանը, որ ես սենց եմ ուզում լինի ու պիտի սենց լինի, սենց պիտի լինի, սյո, ով որ ասում ա տենց չպիտի լինի, բախի ենք հեղափոխություն արե, բախի ենք էս արե, բախի ենք են արե, չգիտեմ, մի հատ ծանոթ մարդ ունեմ, ազգային ժողովում ա պատգամավորը, ինձ ասում ա, երբ որ ես վերջին դեպքերը եղավ ազգային ժողովում, ծեց ջարդը էլի, նկատի ունեմ, անկախ նրա այն ով ա մեղավոր, ով չէ, հետի քննարկենք, կհասկանանք, քանի որ Փաշինյանը էր ներկա, այդ մարդը ասում ա, երբ որ իր աչքի առաջ տենց իրար ջարդում բան էին անում, ա ծեցում էին, Փաշինյանը ասում ա, ասում ա, աստված իմ, ասում ա, ում եմ էլի ես վատություն արել, որ ամեն ինչը սենց ա լինում, ինչ վատ բան եմ ես արել, որ սենց ա ամեն ինչը լինում, այսինքն այդ ինքը չէ զգաց, ինքը փոխվել ա, արտակնովել ա փոխվել, ճերմակել ա, որ ինքը չէր հասկանում, ինքը չէր հավատում, ինքը չգիտեր մենք ինչ ձևի ֆրուկտ ենք, հասկանում ես, ինքը չգիտեր, ինքը ընդդիմադիրների ճամբարներից, ընդդիմադիր վիճակից, անդավաճան իր սկզբունքներին, 96 թիվներ, 90 թիվներ, մարդը պայքարել ա, եկել ա, հասել ա երկրի ղեկավարադարը, բայց ինքը չի, մենք գիտես ինչ ձևի ենք, ոչ ոք մեզնից գլուխ չի հանել, մենք 1000 տարիներով ոչ մի հարևան, ոչ մի թշնամի, ոչ մի բարեկամ ու ազգական մեզնից գլուխ չի հանել, թե մենք ես ինչ ձևի ժողովուրդ ենք, մենք անբացատրելի միած ժողովուրդ ենք, չեմ ասում վատ կամ լավ, հա, չեմ ասում վատ կամ լավ, չէ, իմ ժողովուրդին չեմ ասում վատ, բայց մենք միած անբացատրելի երևույթ ենք, որ մի օր սենց կամ մի օր նենց կասենք, մի օր սենց բան կանենք, էնի ես սենց լավ ա, էն մեկը մի քիչ շահունա վրաս կարծիքը կփոխի, ոսենց շարունակ, ոսենց շարունակ, ոտենց դարերի մեջ ես նայում, էլ Վասակ, էլ Մամիկոն, էլ Վարդան, էլ էսի սենց, Կոմիտասի դեմը բան արեցին, ասեն Կոմիտասը գժվավ ցեղասպանությունցավ, չէ ախպեր ջան, Կոմիտասը գժվել է, որովհետև այնքան բան, որ մշակույթի գործիչները արեցին այդ հանճարի դեմ, հայ մշակույթի գործիչները, այդ մարդը դրանից գժվեց, ոչ թե ցեղասպանություն տեսավ գժվեց, այդ համերգների կասեցումները, թուրքական պարագլուխների այդ համագործակցություն, մատնությունները, բողոք գրավոր բաները, այդ Եթե հոկա, այդ էլ հոփաստա, որ գրել ենք, այդ մարդը դրա ինձ գժվավ, տեսավ ցեղասպանությունը գժվավ, դրա համար շատ ցավում եմ այն ամեն ինչ, ինչ տեղի ա ունենում ու կարծում եմ հեղափոխությունը կհաղթի այն ժամանակ, երբ որ ամեն մեկիս մտքում մի բան կփոխվի, այն երեք չառաջ օրը մի հատ հանդիպման եմ ներկա, ասեմ ժողովուրդ, ստեղ մենք հաղորդակցությունը գրեմ մինչև կարդալ, ասեմ ժողովուրդ, նայեք, կառավարությունը կամ իշխանությունը, պետությունը ինչ պիտի անի, պիտի ստեղծի հնարավորինս հավասար պայմաններ, բացարձակ հավասար հնարավոր չի ստեղծել, հնարավորինս հարմար հավասար պայմաններ պիտի ստեղծի, պիտի ապահովի, պիտի բիզնեսի նպաստող պայմաններ ստեղծի, անօրինակային ասի անօրինականից, եթե անգամ դա դուր չի գալի շատերին, օրինակավորին պիտի ասես դու օրինակավոր ես ու պայմաններ պիտի ստեղծի,
Այդ 5-ը բանը որ հաստատ պիտի անի։ Այն դե պաշտպանություն, բան, առողջապահություն, դա բնականաբար դրան չեմ ասում, բանակը էս է, այդ հասկանալի է, մանավանդ մերպես երկրի համար։ Հիմա ասում եմ, ինչ է չի անում։ Որքանով որ ես եմ տեղյակ, ամբողջ օրը իր ենթականները էլ ներդրող են մանգալի, էլ սփյուռքում եկան, ամբողջ օրը գալիս են, մենակ տակ ինչ լավ ծրագրել են, ասում են, անձամբ մարդիկ գիտեմ լուրջ ներդրումներ են անում Հայաստանում, էլի դժգոհում են, են գյուղացի, հասարակ, հանգիստ մարդը դժգոհում է, ու հարց է առաջանում, լավ, ինչ պիտի փոխվեր իր կյանքում, հետ մեր հողի հետ կռի վանող մարդու կյանքում, ինչ պիտի փոխվեր, պիտի գնան իրան կառավարությունը մի 200-300 հազար դոլար փոխտա, ասես սաղ մարգերդ բաներդ քանդի ջերմոտ սարքի աշխատի, չեմ կարծում դա լինի որևէ պայմաններում, ասում եմ, որոշակի մարդկանց ներում են շնորհետ, բանկերի տոկոսներն են, ասում եմ, մի քիչ չացրել, ուղղակի այս վիճակն էլ կարող է կարանտինը բանը ավելի բարդացրեց, առանց այդ էլ բարդ վիճակը, բան չունեմ ասելու, չեմ ուզում ձենս տակ տեղից դուրս գալու տպավորություն թողնեմ, բայց այս բաներ կարելի է, որ նայում ես այնպես մարդիկ են, էլ զինվորի մայրեր, էլ բաներ, գնից են խոսում, փողից են խոսում, աստված եմ, ամոթ չի բա, ամոթ չի բա, այն կադրերն է հոգա, որ գինը ասում, հետ է հո ես չեմ հորինում։ Ֆրանսիայում տրանսպորտի մեջ դիմակ չկրելու համար 135 եվրո տուգանում են, շողերն է ասում։ Դե հա, հլը մեզ մոտ ասում է, ես վարձով ապրող մարդ եմ, այսօրվա հարցազրույցն եմ ասում, ես վարձով ապրող տաքսիստ եմ, թո տուգան են, իշխան ուզում է, թո տուգան են, ո՞նչը պիտի գամ վեկալ են, որ չեմ ուծեմ, սա, ես ա մեր ժողովրդի պատասխանը, չեմ ուզում ասեմ բոլորի, բայց շատ շատ նենց մարդիկ կան, ինչս պիտի գան տուգան են, չեմ անել, այսքան անընդհատ հակադարձելը, հակադարձվել, դա լավ տղայություն է, եթե եկել է այդ հավերից 100 տարվա բան եմ ասում, նորվա բան չեմ ասում, ով որ կարում էր, այն որ ասում է թագավորի հրաման, ով այնպիսի սուտ ասի, որ ասեմ սուտ է, թագավորության կեսը կտամ նրան, հիմա այդ է, մեր հեքիաթները կյանք են առել ու պայքարում են մեր դեմ, սուտլիկ որսկանը, չգիտեմ ընդեղ, մեր հեքիաթները, սաղ, այդ Սասունցի Դավիթը էպոսով բանով, սաղ մեր բանը, մեր կյանք են առել, Քաչնազար բան, մեր դեմ են ել է, միգուցե խոսքը ուժ ունի, բայց հետա, կարմիր գլխակները բանը կոմայգում, սաղ մեր դեմ է դուս եկի, 100 խելոք մի անխելքի ձեռքին կրակն է ընկնում, դե հա, ոխ կակ ժոբը պրավը, ողջույն Բրյուսելից, ողջույն ընկերներ, ուղղակի Փաշինյանի կողքը լավ կադրեր չկան, Իրինա Հարությունյանն ասում, գիտեք ինչ, հարգելի Իրինա ջան, ես վախում եմ տենց բաներ հայտարարելուց, որովհետև եթե ասում են կադրեր, լավ կադրեր չկան իրա կողքը, սենց մի հատ հակադարձում կարամ անեմ, եթե մենք տվել ենք իշխանությունը իրան, ժողովուրդը իրոք գնացել է 100% լեգիտիմ բացարձակ մեծամասնությամբ, տենց բան չի եղել պատմության ընթացքում հայ ժողովրդի, հա, սփյուռքով ասա, Փաշինյան մեր աստված, մեր բան, վսյո, օքեյ, քանի կար ասում էին բան Հիսուսից հետո երկրորդ մարդը ուրիշն է, հետո պարզվեց Հիսուսի տեղը բերին դերին, օքեյ, լավ, լավ արեցիք, լավ արեցինք, ինձ չառանձնացնեմ, հիմա սենց, հիմա եթե ինքը վատ, ինչպես դուք եք ասում, կադրային քաղաքականություն է բարում, լավ, այդ դուք հասկանում եք, ինքը չի հասկանում, ես ուզում եմ հստակ բոլորին հասցնեմ տեղ, որ իրապարտությունը, կոնկրետ եթե խոսում եք, որ ինքը վատ քաղաքական բան է, վատ կադրային քաղաքականություն է վարում, իրապարտությունն անձնական լինի, դուք հասկանում եք, որ ինքը պատմության մեջ մնալու է մարդ, եթե ձախողեց, ով որ ժողովրդի հավատը բան անում, կորցնում է հավատը, մի մարդ, ով որ բացարձակ մեծամասնությամբ եկել է իշխանության, ու պարզվում է բան, ինքը բայց այդքան բան հասկանում է, չէ, ինքը համար մեկ շահագրգիր մարդն է, որ ամեն ինչը փորձի լավ լինի, այս իմ կարծիքով տարական բան է, ոչ ոք չի ուզենա մնա պատմության մեջ անեցքով, իսկ եթե ինչպես մեր որոշ ընդդիմախոսներն են ասում, ինքը սենցնա, ինքը նենցնա, ինքը իսի սենց, այն ինենց ինենց, այդ ինքը ուզում է պատմության մեջ մնա որպես այդպիսին, ասեմ ավելին, ինձ թվում է Սերժն է չէր ուզենա պատմության մեջ մնալ որպես մերժված, բայց աշխարհն է շուրջ գա, ինքը պատմության մեջ մնալու է որպես մերժված, ում դեմ 100 հազարներ, միլիոններ դուրս եկավ սեփական ժողովուրդը, դուրս եկավ իրա դեմ, ինքն է չէր ուզում տենց լիներ, հիմա նույնը սա է,
Այս իրավիճակն է։ Իմ կարծիքով, եթե շարքային գյուղացին հասկանում է, որ վա ինչ վատ քաղաքականություն է կադրային վարում, այդ ես ինչի՞ է թվում ինքը չի հասկանում։ Գուցե եւ իրոք չկա։ Ասում աս փյուրքին, եկել են էստեղ, ես էլ հանդիպումներից մեկի ժամանակ ես էլ եմ ներկա եղել բանում, ես Իրանահայ միությունների դահլիճում նստած էին։ Եկել են, հանդիպել են, խոսացել են, աստյուրքում ավարտած մարդկանց փորձում են ներգրավեն, կանչեն բան։ Դուք պատկերացնում եք Հայաստանում ինչա կատարվելու այդ մարդկանց հետ։ Ոնց թե իրանք եկան հանգարց մենք, բա մենք ստե ավարտել ենք ես իմ ինչ բանի, սենց, այսենց բաներ։ Այսինքն իրանք բարձրագույն ավարտած մի հատ համասարան ցանկացած Հայաստանում իրանք հավասարեցնում են Քեմբրիջ, Օքսվորդ, ինչու՞ չէ, UCLA, ու սենց լիքը համասարան է, Harvard բանը չեմ ասում, դեղ Քեմբրիջ, Մեմբրիջ, այս բաներ չեմ ասում, Ստենֆորդ, հայերը սա այդպես բարձր կարգին տեղեր սովորում են, կարգին բան, հիմա իրանք ուզում են հրավիրենք։ Ժողովուրդ ջան, իմ կարծիքով մի 5%-ը, մի 5-ն էլ եմ թիվ եմ ասում, մի 1%-2%-ը համաձայնվի թե չհամաձայնվի, որովհետև թե Ստենֆորդ ավարտած մարդը 100,000 դոլարներ փող է աշխատում, այդ ինչ փող պիտի տան իրան Երևան, հետո կասեմ, բա հայրենասիրությունը։ Ժողովուրդ ջան, քանի որ մեր վերջին 30 տարվա մեջ հայրենասիրություն բառնել են ջախջախը, հետո պարզվել է հայրենիքի համար կյանք տվածների անուններն էլ են վարկաբեկը, հայրենիքի համար երիտասարդները ընկած 18 տարեկան իրա ծնողները իրանց հիշատակնել են, որոշ ծնողները, հա, եկեք չընդհանրացնենք, էտել են պղծում ու գին են, սակայն դու ասում ես, մարդ լավ ապրում ենք էլի մեր համար, ապրենք, այդանք ապրենք մեր համար, հանգիստ բան տենանք ինչ ա լինում, հետո նայում ես ովքեր են պայքարել, իրոք պայքարել երկրի համար, այդ մարդիկ վաղուց արդեն հողի տակ են, իսկ ովքեր կամ այնպես մի բան sense կամ sense ինչ որ ռուսերեն բարկա կոչում է division-ի են արել, բան այսօր ամեն ինչի հասել են ու հարցը առաջանում ինչի, ոնց, եթե ուրիշ բան բոլոր պայքարածները լավ ապրեին, ինչքան ազատամարտիկներ գիտենք, հաշվանդամ ազատամարտիկներ գիտենք, սոցիալապես ամենածանր վիճակում են ապրում, բա այդ ուշոնկա որ կուտակում էին, բա մի երկու բան կատարան, ասացին ախպեր ջան, իմ վաշտից էս եղե, չգիտեմ, իմ խմբից էս եղե, իմ զվոդից էս եղե, ես էս արե, այ ախպեր ջան, այսքանը կարացել եմ, արես է քեզ ցավը տանեմ, կամ մի հատ օգնեին, մի հատ տուն տային, տեղ տային, մամրակալած պատերի մեջ են ապրում շատերը, բայց մենք տեսնում ենք, չէ՞, որոշ գեներալների ինչեր ունեն, ինչ տարածքներ, ռանչոներ ունեն, բան, այսինքն ասենց բաներ տեսնելով շարքային քաղաքացին ենքան է, ոնց ասեմ, ոչ թե հուսահատվում, այլ հուսալքվում, այլ եզրակացության է գալի, խելոքները եզրակացության են գալի, հիմարները հուսահատվում են, հիմա թե դուք որ խմբին եք պատկանում, որոշեք ինքներդ, հարգելի ռադիո լսողներ եւ Facebook-ում մեզ դիտող բարեկամներ, շատ եմ մտածում այդ ուղությամբ, ինչ ասի, ինչ անի, միանգամից ըմբոստանում են, միանգամից էսի վատա, սենցա, նենցա, ես ուզում եմ հստակ բոլորդ հասկանաք, որ ցանկացած իշխանություն, ինչպիսին է լինի ընդիմախոսը, ընդդիմությունը նայեք իշխանության թե ով է, ցանկացած իշխանության կուրորեն հավատալ չի կարելի, ժողովուրդը պիտի միշտ ադեկվատ լինի, սթափ մտածի, ցանկացած բան ես անում, ախ ինչի ասենց անում, բայց բան էլի այդ նախկիններին հավատալ, ովքեր ամեն պահին, ամեն րոպեին ասում են, բայց սենց հա, բայց սենց ասենք, թազալիքը ժողովուրդ կա, ընդդիմություն կա, հավատացեք, նայեք, մտածեք, եկեք եզրակացության, բայց մի ամեն ինչը տարեք դեպի Facebook-յան հարթություն ու fake-երի գրողներ, fake-երի գրողներ, ես երեք էդ իմ տեսանյութից հետո գիտեք ինչ fake-երի գրողների տակ եմ, անգամ ոչ fake-երի, անգամ մարդիկան տեսանյութեր հրապարակեցին, ոքե զարմանում եմ էլի մարդկանց վրա, հիմա իհարկե անուն ազգանուն չեմ տալիս, սովորաբար չեմ սիրում անվանականորեն խոսալ, բայց գրեցի մեր ընկերներից մեկին, ասում եմ, եղբայր, իմ մասին ես քո լայֆի ընթացքում խոսել, ասում ես, վստահ եմ, որ հեղափոխությունից հետո Ռաֆայել Վնացականյանը Հայաստանում չի եղել, նախ վստահ երբեք ոչ մի բանի մի եղի, մանավանդ որ 4-5 անգամ, 5 անգամ եղել եմ Հայաստանում հեղափոխությունից հետո, այդ մեկ, երկրորդը, երբ որ անուն ես տալի ինչ-որ մեկին, անպայման պիտի քիչ թե շատ մարդու կամ կենսագրությունից կամ գործունեությունից մի փոքր տեղյակ լինես, որովհետև եթե ես ասեմ Պողոս Պողոսյանը անգրագետ է, ես պիտի պատասխան տամ իմ խոսքերի համար, որովհետև ես Պողոս Պողոսյանին չեմ ճանաչում,
ես չգիտեմ, միգուցե ինքը բարձրագույն կրթություն ունի, միգուցե ինքը էսի մովա, չէ՞։ Դրա համար, երբ որ լայֆ եկանում բան է կամ ձեր իրավունքն է խոսեք, այդի ոչ մեկից չես կարող խլես, բայց երբ որ մեկի անուն ես տալի ու արդեն անվանական դաշտ ես տալի, դու պիտի կամ այդ մարդուն ճանաչես, կամ պիտի հղում անես, կամ պիտի ասես, այս կայքը գրել ա սենց բան, այսինքն տարական հիմա այս ժուրնալիստիկայի բան եմ բացատրում, որ միգուցե ոչ լրագրողներ չիմանան, որովհետև մեծ արժով ովքեր են այսօրվա եթերները, Facebook-յան եթերների մասնախոսքը ողողել մարդիկ, ովքեր մի քիչ լեզվի ֆիզկուլտուրնիկներ են դրանց ասում, ովքեր լրագրության հետ կապ չունեն, կրթություն չունեն, այս բնագավառի մասին խոսքը չունեն, չեմ ասում ակադեմիական կրթություն, տարական կրթություն էլ չունեն, դրա համար լեզվի ֆիզկուլտուրնիկները այսօր մեր օրերում շատ-շատ են, ու էդի այնց անհանգստացնում, որ որոշակի բաներ են ասում, որ հանրությունը մասան կարա լսի ու բան մտնոլորտ ստեղծվի, այլ ուր մնաց, որ հանկարծ մեղադրեն պատվեր կատարելու մեջ, բայ, ես բարդ թեմա է։ Ընդհանանք առաջ, թե հաղորդագրություններ կա, մեր ռադիոլսողներին բաց չթողնենք, հա, ուշադրությունից, ճիշտ է գնահատում Հայաստանի իրավիճակը, Հակոբն ասում։ Բարև բոլորին, մի անեկդոտ պատմեմ, երկու մարդ զրուցում են, հանկարծ նրանցից մեկը դժգոհում է կատարված հեղափոխության անկատարություն, չգնաց, այսքան երկար չեմ կարդաժողության, երկու բարով խնդրում եմ, եթե անեկդոտ եք պատմում, երկու բարով, շատ ճիշտ է գնահատում, վատ կադրը ինչ կապ ունի ժողովրդի անկարգապահ լինելու մեջ, Գայանե Ղազարյանն ասում, այսպես մի հատ ծափ տամ Գայանե Ղազարյանին, ես մի հատ երևի մի տարի ու կես առաջվա նյութ ունեմ, որ առաջի անգամ որ բավական երկար մնացի Հայաստանում ու հանդիպեցի հետ հեղափոխական որոշ ուժերի հետ, հասկացա, որ նպատակները ազնիվ են, բայց գործիքները ժանգոտած, փդած ու ջարդփշուր եղած, այն կոնսերվատիվությունը, որ մեր ժողովուրդը ունի, ինքը չի կարա հասկանա այս ինչա կա, նայեք ամբողջ աշխարհում մենք ուզում ենք լինի պապուս վախտ, ոնց թե արաբային պապուս վախտ սենց էր, մենք միջև հիմա ասում ենք Տիգրան Մեծ, հասկանում ես, մենք չենք կարում, մենք ապագա չենք տեսնում, մենք միշտ անցյալ ենք նայում, միշտ, ում հետ խոսում ես, ասում ա, դե երանելի ժամանակները, չգիտեմ ես իմ ում օրոք Դեմիրճյանի վաղտ լավ էր, ասում ա, այ ցավը տանեմ, 40 տարի անցել ա, դու ախր այդ սերունդը չես ընդհանրապես, ուրիշ բան պապս ասի, ну даже ծնողս ասի, հա, հերս, մերս ասեն Դեմիրճյանն էս լավ խնձորներ, Դեմիր, սենց բաներ խոսան, սենց, հա, вообще կապ չունի, հա, ասեմ լավ, այ մարդ ապրեն իրանք, իրանց օրոքա, իրանց երիտասարդության տարիներն ա, սիրա հարված են եղել, լավ ա եղել, անհոգ ա եղել, համեմատաբար անհոգ ա եղել, էս ա եղել, հիմա այ մարդ կապիտալիզմ ենք խոսում, էս աշխարհի մարտահրավերներ, էնի փակ երկիր, ոչի բան չգիտի, շատ-շատ լեհաստանում իմանային ինչա կատարվում, բարց այնտեղ բաներ էին անում, չգիտեմ, ռոբոտներ ու ինտերնետ էին ստեղծում, մեզ մոտ հլը շոտկեքով հաց ու կարակ էին հաշվում խանութներում, այնտեղ կոմպյուտերներով եսի մինչերով թաքս ռթրներ են անում, մեզ մոտ հլը շոտկեքով հաշվարկ էին անում, հիմա մենք խոսում ենք երկու հասարակության մաս, մեկը հանկարծ սահմանը բացվում ա, երկիրը քանդվում ա, այդ կլեչետնի ժիլետները, ժակետները, բաքվի բերած ռետուզները, հակները, սպանս ես դուս ենք եկել մարդամեջ, ասում ենք, այ մարդ, մի ռոպե, շխշելա ֆամ, հասկանում ես, вообще ուրիշ մի հատ բան ենք արել, կներեք, չեմ ուզում վիրավորեմ ոչ մեկին, բայց այտենց ժողովուրդն ա, ասում ա, գեղից տուրիստ ա, մենք այդ վիճակում ենք եղել, մենք Փաշինյանը իր լայֆերում չի ասում, ասում ա, ես է գիտեի, ժողովուրդ ջան, մինչև 99 թիվը ես է գիտեի, որ 06-ը ամենալավ ավտոն ա, կամ Նիվեն ամենալավ ավտոն ա, հետո հասկացան, որ ինչ Նիվա, ինչ 06, ինչ ջորի, այ ախպեր ջան, մի հատ հլը ճապոնացների մեքենաշինությունը նայի, հլը մի հատ գերմանացների մեքենաշինությունը նայի, այդ այդի փակ հասարակարգի արդյունքը, հիմա ես էլ շատ բան չեմ տեսե, չի տեսե կամ մինչև Հայաստանից դուրս գալը, բայց հետո որ դուրս եկա, բան, ասենք մոտ 15 երկիր եմ եղել, շփվել եմ մարդկանց հետ, ոչ թե տուրիստ եմ, գնացել եմ կաֆեում նստել եմ, բայց շփվել եմ հայկական Հայաստանի դեսպանատներ եմ այցելել, պետական կառույցներ եմ այցելել, բան եմ արել, ժողովրդի հետ, բոմժերի հետ նստել եմ Հունաստանում, օրինակ հրապարակը ոնց էր կոչվում, Սինտեգմա հրապարակում նստել եմ
խոսացել եմ, էլի ասեմ, նայ անոթևան էս բան էս, անոթևանը խոսում է անգլերեն, այս շատ շատ կարևոր հատկանիշ է, հա, խոսում է անգլերեն, բա հիմա մեր մոտ ռուսերեն չի կարող, զդրաստվույցեից ենքոն բար չգիտենք, հենց տենում ենք մեկը մի հատ արտասամացի աչքերներս կլորացնում ենք զդրաստվույցե, ախպեր ջան, խի, խի, ինչ է այտենց, ոչինչ, կբացվենք, ժորժ ջան, կբացվենք, նորմալ է, նորմալ է, հիմա շպագատ նստելը ոնց է, դժվար է լինում, չէ, բայց մարզումներա պետք, բանապկամ ծանրություն բարձրացնելը, մի անգամ ինչ ես կարա գնաս 200 կիլո բարձրացնես, 10 կիլո, 20 կիլո, բան, հիմա 17-ի կոմերն ենք, մի 113, 123, 127 կիլո լը պետք է, տենանք, ոնց կբարձրացնենք մի ձև։ Ռաֆայել ջան, քեզ շատ հարգում եմ, Սուս Հարությունյանն ասում, շնորհակալ եմ ընկերներ ջան, շատ ճիշտ է, շատ ճիշտ է, Ռաֆայել ջան, հիմա որ քնից զարթնում, ով քնից զարթնում, ա քաղաքական գործի չի համարվում, ով ինչից չի հասկանում խոսում ա, նա ցավոք սրտի, դե մի մյուս կողմից էլ համացանցն ու Facebook-ը ես հնարավորությունը տալիս ա մեզ, հիմա լավ, ես ով գիտի, գիտի, ես բնագավառի մարդ եմ, իմ ողջ գիտակից կյանքը ես բնագավառի մեջ եմ, իմ երեք բարձրագույն կրթությունից երկուսը վերաբերում է հռետորաբանությանը, վերաբերում է լրագրությանը և, ինչպես ասում են, հրապարակախոսությանը, այսինքն ես իմ մասնակցությամբ եմ զբաղվում, ովքեր որ ուղղակի սենց, ինչպես սիրում եմ ասեմ, լեզվի ֆիզկուլտուրնիկ են, ճարտար ֆրստում են, խոսստում են, շատ հեշտ է նրանց բանանել, բացահայտելը, ֆունդամենտալ կրթությունը միանգամից երևում է, որ ինքը այս ինչ որ ինքը խոսում է, այս ինքը ֆունդամենտալ կրթությամբ է խոսում, թե ուղղակի բարերա ուլունքներա շարում է, բարկանական, ոչ ոք չի գալի բանի, ասում եմ, եկեք նստենք ստե, մեկը նստի այն մի տաղավարում, ես նստեմ ստե, եկեք, ոչ թե բանավիճենք, այլ զրուցենք, բանավիճը վտանգավոր բառը, զրուցենք իրա, չեն գալի, չեն գալի, բայց իհարկե չեն գալի, որովհետև փաստեր կա, բաներ կա ու ֆեյքը, ով որ չի գալի, ուրեմն ֆեյքը, ֆեյքը միանգամից, ահա, այս ինչ է, հա, Փաշյանը իրոք ճերմակեց, դե բայց կճերմակի, բայց ինչ կանի Հարութնա, Խաչիկնա գրում, բայց կճերմակի, բայց ինչ կանի, էլ մի հատ տարի ու կես առաջվա տեսանյութերը նայ քիմիկվա, բա տոննա փոխվե, տոննա փոխվե, առաջ դուխը բան, տոնը ֆալցետով գորում էր, հանգիստ նստեք, հիմա հանգիստ նստեք տեղներդ, արդեն բարիտոնի է անցել մարդը, բարիտոնի է անցել, որտեվ էլի եմ ասում, նենց մարդին ասեց, որ ազգային ժողովում այդ կռվիր ժամանակ ասես նայելա այդ իրար սպանողից ժողովրդին, ովքեր մեծ հաշվով իրա թիմից են, ասում լավ աստված իմ, ում եմ ես էլի վատություն արել, որ ես ամեն ինչը կատարվում է, ինչի՞ գիշերն է քնելուց ինքը մտածում է այդ ուղությամբ, ինձ թվում է սենց գրող մարդ է սյոտեք, էլի բանաստեղծաբան է, գրում է, լրագրող է, թուղթ ու գրիչը իրա գործունեության անբաժան մասն է, մտավորական մարդ է, ինքը հաստատ այդ երկրի հակառակ երեսը, հակառակ կողմը երկրորդ սերիան է գրելու, իշխանությունը երբ որ ավարտվի, 5 տարի հետո կլինի, 10 տարի հետո կլինի, լինելու է, չէ, երբ որ ավարտվի, գրելու է, թե ինքը ինչ երազանքներով ա եկել բան ու մեր ժողովուրդը ինչպես չի թողել, ես նախապես ուժեն ձեզ ասում եմ, չենք թողելու, ոչ ոք չի թողելու, չի լինելու տենց բան, որովհետև մենք էլի սենց, էլի դժգոհները նենց, էլի դժգոհները փող են վեկալելու, էլի եթե մարդ ցանկացած մարդ կապ չունի, փող ունի, փող չունի, կարծում, ցանկացած մարդ, եթե կարա, բան գիտեմ էլի, Ալեն Սիմոնյանի հետ լայվում եմ խոսացել, տարածքներ կան, օֆիսային գրասենյակներ կան, համակարգիչներ են դրած, մարդիկ մի քանի Facebook-յան պրոֆիլներով մտնում են ու բաներ են գրում, կոմենտներ են գրում, վարկաբեկում, եթե մարդ կարա գնա այդ գործի, պապան գնացել է գործի, ինչ է աշխատում, ֆեյք քֆուր չի, դրանից ասենք ավելովա, որ սեռական բնույթի հայհոյանք տան մարդուն, հանգստանա, քան թե մարդ գնա այդ գործը անի, չէ՞, մարդիկ կան աշխատում են, փող են առնում, վատ փող չեն առնում, բան հարամլնի այդ փողը որ առնում են, բայց կան այդ մարդիկ, չէ, բայց այդ մարդիկ ընկերներ ունեն, լավ աղբոր, լավ աղբեր ունեն, բան այդ բոլորով դառնալու են ընդդիմություն, բայց որ փողոցում քայլում ես, հետևից այդ հայհոյում են, ինադու ռեպլիկներ են գցում, ինադու բաներ են անում, հրահրում են իրավիճակը, բա մարդ ես, բա դու ես մարդ, բա դու ես կարաս արձագանք ես, ու այսպես շարունակ, ու մենք թույլ չենք տալու, ու որ ասում ենք ձախողվի եսանի են անի, մենք ենք թույլ տալու, մինչև հիմա այդ ամեն ինչի մեղավորը մենք ենք, ոչ թե էսիա կամ ինիա,
Ասում եմ դիմակ գրի, մենք դիմակ չենք գրում։ Հիմա ինչ կապ ունի, նրան բռնել են, չեն բռնել, թալանել են, թե չեն թալանել։ Ասում եմ դիմակ գրի, ես վարակ ա։ Վարակ չկա, ոչ մի վարակ չկա։ Աղբեր ջան, օքեյ, չկա։ Իշխանությունդ քո իշխանությունը, քո ընտրած իշխանությունը, քո պայքար իշխանությունը, ասում ա պիտի դնես, քիչ ես դնում, ձեզ։ Ճոց։ Այ պրիմիտիվ բան, պրիմիտիվ բան։ Տա։ Մի խոսքով լավ։ Մենք պարզ խնդիրները թողած ուզում ենք լուծենք թալանացի հետ բերածը, բան ես 10 անգամ ասել եմ, ձեզ թվում ա դա այդքան հեշտ բան ա, ձեզ թվում ա իրանք տենց բան ա արած։ Ապացույց չկա, բան չկա, սիրուն գրել են, ստորագրել են, արքու ծախեն արե, առու ծախեն արե, չգիտեմ ինչ որ պայմանագրեր են, ընդես ստորագրե հանգիս, սիրուն ակուրատնի։ Դե գնա հիմա ուզի ինչ։ Ու ձեզ թվում ա այդ փողերն է բանում ա դրած, հա Երևանի բանկում ա դրած, պետք է չխկլը բացանեն, չխկլը փականեն։ Վաղուց գնացել ա, իրանց վիլաներն ու բաները առել են, գործարանները առել են, շոկոլադի գործարաններն են առել, բանեն առել, դուս նա այդ փողը, ով ասում Երևանում ա, որ միաթե գնաք, ումից է գնալու բերեք, ինչ է գնալու բերեք։ Ոչ մի բան չեք վերելու, ոչ մեկից ոչ մի բան։ Գնանք, բան ժողովուրդը պիտի, բան ժողովրդին պիտի վերադարձնեն իր ունեցվածքը։ Այ մարդես, նայ իմ ասեմ, արա մեր ժողովուրդը բան ա ունեցել։ Մեր ժողովուրդը բան ա ունեցել, ուրիշ բան, իրանք պետությունն են թալանել, ոչ թե ժողովրդին, ասում ժողովրդի ունեցվածքն ա։ Արա ժողովուրդը ինչ ուներ 90 թվականից իշխանության, 90 թվականի հայը ինչ ուներ, մի հատ ինձ ասեք, ինչ ուներ այդ հայը։ Մենք ինչ, ես ինչ ունեի, իմ ընտանիքը ինչ ուներ 90 թվին։ Մենք Ռուսաստանում, ես Ռուսաստանում ծնված մեծացած, Ռուսաստաններում եկել ենք 97-ների, 8-ների կան Երևան, մութ բան անկապ պուլպուլակի ջուր էին կրում, բան ինձ էլ մեծացրել են այդ հավատով։ Պիտի գնանք, наша Родина, наша Армения, բան, օքեյ, գնանք Արմենիա, բան, հիշում եմ, իչան Երևան, բան, մի հատ արարողություն էր, ես այնքան էի սպասում, այդ ի՞նչ այդ, որ տատիսը ասում էր Վարդագույն քաղաք, Վարդագույն տուն, բան, ինձ թվում էր, թե սենց սախ Ռոզվի ա։ Այդ երեխու բան էլի պատկերացում։ Համար Տիչան Երևան ռոռոկման ջուրի ցանկ տրուբեկով սենց 4-ը ջուր ա բզում բաներին խոտերի վրա ցեղ, բան։ Օքեյ, ասի երևի սենց է։ Հետո եկա շշերը տվին ձեռս, ասեմ դի ջուր ես ուզում ծառավես, պետք է իշես պուլպուլակի ջուր կրես։ Բայ։ Բայ։ Հասկանում ես, այսինքն առաջին շոկը տենց եմ ստացել։ Դրա համար որ ասում եմ, ունեցվածքը թալանեցին, մի քիչ ուրիշ բան, հա, հանքերը սեփական աշնորել են այդ ոսկին, որ պիտի պետական բյուջե մտներ, կամ ինչ-որ տոկոսներ էլի չի մտե պետական բյուջե, համաձայնեմ դրա հետ, կամ ինչ-որ ընդեղ մեծ գործարաններ են ծախե փողը դրել են ջեբները, բայց լրիվ համաձայնը, բայց որ ասում են ժողովրդից տարան, ես ինչ-որ այդպես բան չեմ, հարուստ, առանձնապես հարուստ ժողովուրդ մենք չենք եղել, մեր հոգին է հարուստ, հոգին, զգուշ եղեք հոգիներիդ մեջ փայ չմտնեն, աղբեր տինք, զգուշ եղեք, լա, ըհը, ասել է սենց, ընդհանանք առաջ Փաշինյանը շատ ափսոս է այն այս անշնորակալների համար, նախկիները գողացածը այնպես են խճճել, թաքցրել, որ սատանան էր գլուխ չի անի Սերդա Մալխասյանն ասա։ Ոչ թե սատանան գլուխ չի հանի, այլ սատանան ա իրանց փայը։ Սատանան ա։ Հիմա ես գիտեք աթեիստ եմ, բայց եթե տենց ենք խոսում, սատանան ա։ Նորմալ մարդը, էլի շահը եւ այդ շահը, էլի շահը, հա ինքը ամեն մեկին բնորոշ բան ա։ Մի քիչ շատ, մի քիչ քիչ, բայց չափ կա, չափ կա, որ մի մեծ գործ ես անում, որ արա ոնց թե ես միլիարդ ա ձեռս տակ ֆրոնտը, որ ասում ա սլյունկի ցիկուտ, հա, այդ լոզերն ա գնում մարդու, այդ ախորժակն ա գրգռում, այդ նույնն ա, ոնց որ սոված գալիս ես, սովածից մեր մոտով ա հարուստ եկի իշխանության, սա սոված են եկի, չէ, սոված ենց եկել են, բան, բրդից, ժակետներով ու տրեխներով, մեկի արա սենց ինչ-որ չգիտեմ, խորոված են բան անում, սենց սոխը լցնում այդ լավաշի վրա, բան, սենց բան, արա, բա, թկարտադրությունը տա արագանում, իրեք զույգ թկագեղձ ունի մարդը, հարականջային, ենթալեզվային, ենթածնոտային, սենց սկսում են պզպզալ, ու բերանիտ մեջ ջուր ա հավաքվում, այդ թարախն ա հավաքվում իրանց պարագայում, բան, ու սենց դու ասում ես, սենց, որ ասում ա թարախ ա կալել ա, չէ, այդ են սենց բան գանգրենայի պես, վրա ա տալի, ուտում ա այդ բուրգերն, այդ բանը, բարթուջը, բուրում ա, որը թուրքերեն բարա, փյուրում ա կոչվում, իսկ մենք ասում ենք հայկական ավանդական փյուրում,
Ինչպես որ հայկական ավանդական քյուրթա ենք ասում, հայկական ավանդական շահուրմա, հայկական ավանդական լիքը տենց բաներ, աջապ սանդալ, չէ, սա հայկական ավանդական ա, իքի պիր, իմ ասենց բաներ եթերում ասենք, համեկում նստես խոսս, համեկի էդ նորքում էդ, Վիժգի տակ գլուխը կցխեն քարերով կտան կանեն, այդ գիտես ովքեր են, ավանդականներ են, խաչերով զինվածներ, ամենավտանգավոր մարդիկ են, խաչերով, վահաններով զինվածներ մարդիկ, ինչ ասում ես, կթակարանի մեջ հագրած կամ չգիտեմ, բանը դու կարդացել ես Վասն հանապազորյաց կետ 2 բաժանած 560 կոտորակ քառակուսի, ասես ճիշտ մի հատ կոդ են գրում, բանը դուք կոդ Դավինչին չեք, այ մարդ հանգստացեք, մի հատ էլ լուսավորվեք, լուսավորիչներ մի հատ լուսավորվեք 21-րդ դարի 20-ական թիվն է դրսում, դուք հլը զինված եք բաներով, մագաղաթներով, այն մարդ ամոթա, պատմություննա, դրել եք մատենադարանում, գնում ենք, խոնարվում ենք, պաչում ենք, շնորակալ ենք, բայց հիմա ուրիշ դարա, ուրիշ դարա, մնալու եք տենց ու մնալու եմ ժողովուրդ ենքան, մինչև մենք չփոխվենք, իման բայալ դինա, ասում անգարանը դանելանը, ու սենց, էլ էլ հայկական ավանդական, դրա համար են խնդում մեր վրա, Վրացին, որ վացին, սացիվի, եսի մինչավի, բանը, ինչ անուն են, խինկալի, խաչապուրի, ու տենց լիքը բաներ, հելը ունի, գոնե ունի, մասուսպուս, բան, չիչխելա, միչխելա բաներ, մենք պոպոքով սուջուխ, այմար չուչխելա է, հանգստացեք, չուչխելա է, այ բաներ, չուչխիքներ, հանգիստ, լավաշը, հա, հասկացանք, լավաշը, մեր ընդիր լավաշը, վսյո, հա, սուս մնացեք, պատեք կերեք, Այ, ընդանանք առաջ, մեծապատիվ մուրացկաններ, ասմա Մարիաֆան, բա, մեծապատիվ մուրացկաններ, բա ոնց, են որը, ում էի պատմում, հայկական նորտարվա սեղանների շուրջ էինք զրույց ծավալում, ասում գիտեք որտեղից, իմ կարծիքով, ինչ ասում ենք ես իմ կարծիքնա, այս, Նոր տարուն իրար զարմացնելը, հիմա դու ամերիկացուն, ստեղ մեծ մասը Կալիֆորնիան, չէ, թե ստեղ ավելի վատա, հայրի եմ ամբան, ստեղ բա, չտեսած պատից կաղ, տեսած ճակտից կաղ վիճակնա, ես 3 տարի Յուտայում եմ ապրել, համասարանիս տարիներին, ընդեղ հենց ամերիկացի են, էլի, ենվր ստենց իրանց համար հանգիստ, սկիրտ, կուլտուրական ժողովուրդ են, հանգիստ, բան չեն, էլի, ճորոմ չեն, փողի հղպացած չեն, սարերը առնենք, զորախ բյուր սարքենք, չէ, տենց նորմալ իրանց համար ապրում են, բան, եկեղեցի են գնում կիրակի օրերը, բան, հանգիստ ժողովուրդը, գիտեք ոնց է իրանց մոտ ամենամեծ տոները, գնում ես մեկի տուն, շատ եմ եղել, խոհանոցում ասենք պատրաստել է, չգիտեմ, բերին ձախաշ է, կարտոֆիլ է տապակ է, աղցանա պատրաստ է, բա ասենցը, դրաց այդ 3 հատ մեյն դիշը, կամ ուտելիքը հիմնական, դրաց ասենց մի անգամի օգտագործման բաժակներն ու ապսեներն աշարած, պատարակաղներն իրար հետ դրաց, հիմա դու որպես հարգարժան հյուր, գտնում ես վեկալում ես քո ապսեն, բաֆե սիստեմի պես, բաֆեի պես, մի հատ ես վեկալում, մի հատ ես վեկալում, մի հատ ես պատարակ, նստում ես ընդեղ մի տեղ անուշ ես անում, վերջ էտա, այսիքն սերվիզնոր ռոկոկոն բելարուսյայում ոտերի արանքից բերած սպասքը և ֆուժերները տատը սաբերե բելարուսից, էնի սադախլուից եսի մովաբերե ինչ ես, սենց բաներ չկա, տատուս կիսուրը ծոցը դրած ֆուժերներա բերել, ասենք աբսուրդ է, էլի աբսուրդ է, ու հիմա մենք էտի պահում ենք, դրել ենք սերվանտների մեջ, բոլորի մեր տունն էլ, ձեր տունն էլ, ես չեմ ուզում ոչ մեկին առանձնացնեմ, բանում սերվանտի մեջ դրածա ամենակարևոր սպասքը, չէ, որ մենք ցույց տայինք, սպասք մեզ հանապազոր, դուզմ էր այսօր, նստաց ասես դրածա, որ ով գարտ են արվոր, իրանք ունեն էդ ռոկոկոյի սպասքը, անպայման, որ եթե չունեն էդ ամոթ հա, եթե չէ, ասենք ժենիկը կբերի, այսքն ես վիճակն ա եղել, դրա համար ցույց էին տալի, որ կա, որ անդա չսպանեն, ուզում ես բերեն քո համար տակից բերած բանը լավ բան չի կարա լինի, բայց էտա եղել հիմա, մշակույթն ա էդ, իստեղ տունը, կարևոր բանը զալում, living room-ում, բանում, հյուրասենյակում ինչնա, ընտիր խոլ ունենաս մի հատ, փափուկ դիվան ունենաս, բազմոց, բազկաթոր, փոքր սեղան, պուֆիկ ու տենց բան, մի հատ լավ LCD, LDC, ինչ բանա, պլոսկի ցիլիվիզորը ձեր ասաս, մի հատ էտի լինի, sound system նորմալ լինի,
Всё, էլի ինչ է պետք, մեծ ատունը մի հատ դաշնամուր դիրես իրեն դիր բան ինչ որ ծաղիկ, մաղիկ բան, всё էտա։ Էտա։ Նոր միջին ամերիկացու լիվինգ ռումի արթու զարթը։ Մեր մոտ քանդակներ ու արցաններ, բոլոր մեռած հարազատների նկարներն ու տոհմածառը պարտադիր, ով հերթականությամբ, ով եփա մեռը։ Այ մարդ, էս ինչ, ինչի էլի, ինչի, որտեղից խալիներ, խալիները փռենք պապին, որ քամի չփչի։ սենց բաներ, որ եկելա մի հատ բան, մի հատ էս խալին ընդեյա փռած, այդ նույնիսկ պատինա խլած։ Մենք մոռանում ենք, որ մի ժողովուրդ, որ ավտոյի մեջ էր Էրեբունի խալի կպցնում, մարշուտկեքի մեջ էր խալի, սենց մի հատ է փոքր խալի կովրի կար այն մատորի վրա, այն դեռ տակը կոպեկներ, որ բան իրանց այդ շխնից բացում էին վարորդները, շարածա, ու որոշ վարորդներ գուպկային կտրտում, սենց մեջը բաներ էին դնում, կոպեկներ էին դնում, սեվա, ինքնին յուղոտ մատերով որ կպնում, այդ սպիտակ գուպկեն սևացած էր ու այն 100 դրամանոցների մասը միշտ մաշած, որովհետև ամենաշատը 100 դրամանոցներն է օգտագործում։ Հիմա դուք այս բանից ասում եք Ֆրանսիայի կոնվենցիան տեսակ ինչպես ապականվեց։ Ժողովուրդ ջան, չի լինելու դա։ Չի լինի, դա պիտի անցնեն այդ մարդիկ։ Այդ մարդիկ պիտի անցնեն, պիտի գնան, հեռանան եւ ծվարեն միտեղ։ Ժամանակա պետք։ Հիմա մենք առաջին քայլերն ենք անում։ Այսօր ես անում եմ իմ քայլը անում եմ այսօր։ Ահա։ Տեսնանք եթե այս ամինչը տանելում էստեղ։ Միթ հերագնահատի դա եկելա դարերից։ Դե շատ վատա որ դարերից է եկել։ Աշոտ Նիկողոսյանն ասում, շատ վատա որ մենք ընդունում ենք դա դեռ։ Չենք ասում, որ դա պատմություն է։ Եկեք խաչքարեր տեղադրենք բոլորիս բակում։ Եկեք ամեն մեկս բալկոնը մի հատ խաչքար դնենք, ինչ վատ, դա էլ է մերն է, մեր ավանդականն է ու իդեպ միակ իրական հայկական ու որ ոչ մի ազգ չի անում, դա մերն է, խաչքար։ Այդ մենք ենք։ Դե եկեք անենք։ Ամեն մեկս մի հատ խաչքար դնենք բանում։ Ինչ վատավոր։ Ժողովուրդ ջան, այդա էլի որ ինչ է դարերից է, դա ուրեմն պիտի միշտ լինի մեր հետ։ Միշտ լինի։ Թողնի։ Ու դուք ուզում եք փոխվեք, չեք փոխվելի ոչ մեկը։ Մոռանում եք, որ մի 3-4 տարի առաջ կամ 5 տարի առաջ թողնի։ Մեկ անգամ մի քիչ բաց սարոշկա էր հագնում դուսը տղեն, էլի մի քիչ ռոզվի սարոշկա հագներ, այդ արդեն մարդ վախում էր տանից դուս գար, չէ՞։ Ոնց թե տղեն ռոզվի սարոշկա կար հագնի, սաղլեին սև, դելեն սեն հիմա փոխվելա, հիմա էլի եմ ասում, հիմա տենց չի, բայց մի քանի տարի առաջ սաղ տղեկը ասած չոլկա պիտի ունենային, գելով սենց պիտի անեին մազերը, պիտի հագնեին սաղ սև ու անպայման պիտի սենց քայլեին։ Ոտերը սովորական նորմալ հոմո սապիենսի ոտերը սենց է, իրանց մոտ սենց է, այս սենց պիտի քայլես։ Ու վսյո։ Չեմ հորինում, չէ, չեմ հորինում, տեսել եք, գոնե մի անգամ տեսել ամեն հայ, պիտի մի հատ բարոյական հաղթանակ տանի, մի հատ տենց մարդ տենա իր կյանքում։ Ընթանանք առաջ, բաուժիտը, բաուժիտը ստեղ ասում են։ Դե հա, օժիտը որտեղից է եկել, արգելի Սեդա ջան, չի եղել, մարդիկ փող են ունեցել, հավաքել են, պահել են, որ իրանց աղջկան տան մարդու, տան համապատասխան դվեշերը, որտեղ չլինի։ Ո՞տեղ չի եղել, փակ ա եղել, իրան այդ հասկանալի է։ Բայց հիմա, վա, հիմա ամեն ինչ կա, ինչպես ասում են ավակները, փող չկա։ Թե երբ ա եղել, չգիտես, ա հիմա չկա։ Երբ ա եղել, չես հասկանում։ Ժողովրդին տարան, բա ժողովուրդ ջան, բա մարդ, սովետի օրոք ապրած մարդը, այն որ սաղ քյաշով տակից էին անում, բա մարդ կհավատա կտանի կդնի քանդվելու ժամանակ երկիրը կտանի կդնի բանկ փողը, բա այդ խելքի ժողովուրդն եք, դրա համար այդ օրն ենք ընկել, բա մարդը կտա MMM-ին զոհ կգնա, ես Ռուսաստանում եմ կոնկրետ ասում, չնայած Հայաստանից էլ ինչ եմ մասնակցում, MMM-ը տալիս էր, ասում էր այսքան տոկոս գալիս է, բա մարդ այդ ենք մենք, փողը դնենք, տոկոսը ստանանք, այդանք պերաշկի ուտենք, բրց, էտա։ Բա պիտի վարվեիք, բա ինչ պիտի ելնեիք, այ իմ ընկերներ ջան, բիսպլատնը սիր տոլկը վ մշելովկի, ասում են, փողերը տանենք դեն, ընդե բանկը տոկոսը գա, լինի դեն, չի լինելու, ձեր ցավը տանեմ։ Շատ խոսացի, մի երկու բար երևանյան տաղավարին միանանք, տենց այս որ միանում եմ, բավականին երկար եմ զրուցում, ուստի մի հատ Երևան տեսնենք ինչ է կատարվում, մի 10 րոպե էլ Երևանյան ընկերների հետ խոսանք ու ավարտենք։ Ես մեռա, պապազած ռաբիզները
Դե այդ անցել է, որքանով ես գիտեմ, էլ է տենց բան չկա, որովհետև 30 տարին բավական ժամանակահատված էր, որպեսի էվոլյուցիան հաղթանակի, բնականաբար, Տիգրան, լսում եք ինձ? Այո, ոնց եք, ոնց է, Աննա, դուք էլ եք էստեղ, բարի երեկո Հայաստանցիներին և բարի լույս ամերիկահայերին Բարի լույս, ահա, տեսա արդեն, հա, մեր ռուսադիտողները, Facebook-ում դիտողները չեն տեսնելու ձեզ դեռ, բայց այս հարցը հուսամ կլուծվի, կլուծենք, անպայման կլուծենք, դե այսօր առաջին օրն է երթևեկության կանոնների մասնակի, չէ, երթևեկության տրանսպորտի մասնակի վերականգնմամբ, իմ ունեցած տեղեկություններով 150 միավոր քաղաքային տրանսպորտ է աշխատում Երևանում, օգտվել եք այսօր ընկերներ Երևանից տրանսպորտից թե Երևանից օգտվել ենք տրանսպորտից ոչ, բայց հետևել ենք տրանսպորտի աշխատանքին եւ ասեմ, որ այսօր արդեն մի քանի այդ երթուղային ավտոբուսներից մի քանիսին տարել են ուղանային հրապարակ, որովհետեւ իրենք ռիսկ էին ունեցել, հա, առանց դիմակի մարդկանց նստեցնել եւ տեղափոխել։ Անկեղծորեն, Ռաֆայել, մենք այսօր մեր մեծ մոլից օգտվեցինք, մտանք Երևան, ոնց է կոչվում մեր մոլը, Մասիվի այդ մեծ մոլը, մի խոսքով, մեգամոլ, այո, մեր մեգամոլից, մուտքի մոտ ոստիկանները կանգնած, ջերմաչափում են, բացառվում է առանց ջերմաչափման դու ներս մտնես, ընդ որում մենք դիմակներով էինք, մենք դիմակներով էինք, ձեռնոց ես չէի դրել, դու հակել էր, ես չէի հակել, մարդու կնիկ բաժանվել եք, պաշտոնները բաժանել եք, մեկը ձեռնոց, մեկը դիմակ, էլի մարդու կնիկ բաժանվել, բայց ներս չեն թողնում, բացառվում է, որովհետև մեկը ներս մտնի առանց ջերմաչափման, առանց ձեռնոցի եւ դիմակի, ուղղակի ես հանրությունը, չէ՞ չէր ասում, ինչի համար է ջերմաչափում, ինձ ինչ չէ, չէ՞, չկար ոչ մի նման դիտացում, ես կոնկրետ չարացի, դուք ըխելով հետո գիտեք, չեն մոտենում իրենք ես, մի փոքր հեռավորության վրա ջերմաչափում արականում են ու ներս թողնում, եթե դու ամեն ինչը տեղում է, հա, դիմակը ձեռնոցը, բավական պրոբլեմ չկա, տեսել եք, են կադրերը համացանցում են, որ աֆրիկյան կարծեմ չադումա այդ ատրճանակը ջերմաչափի, որ պահում են մարդկանց մոտ, փոզում են ջերմաչափեն, ոնց են վախում, փախնում են, ընկել են հետևից բան, այսինքն այդ էտա, հիմա մենք ճիշտ այդ օրը չենք ընկել, բայց պատվաստանյութը նույնն էլ էտա, այդ սպրիչետենում են չիպը, պիտի չիպավորեն, պիտի բան, պիտի կնոպկով սխմեն, անջատեն մեզ բան, այնպես բաներ են պատմում, ճիշտ վախն է մտել ժողովրդի մեջ ու խայտարակ բան է, վախից սարսափելի բան, մենք հետամնաց աշխարհից հետ ժողովուրդ, բայց աշխարհի առաջամարտիկ դասը Սինգապուրցին էլ են ասենց մտածում, կամ չգիտեմ Օքսվորդի, կամ ամբողջ աշխարհն է հիմա վախենում, Ռաֆայել ջան, ես էսպես նայում եմ, համացանցն էլ փարքաստու տալիս այդ հնարավորությունը, դիտարկումներ անես ու ոնց որ թե բոլորը սարսափած են, այն որ բոլորը համատարած անտարբերություն են ձեռք բերել այդ թվերի հանդեպ, այդ խուճապը չկա, այդ վախն էլ այդ առումով ոնց որ մի կողմ է գնացել, բայց այդ չիպավորման, այդ ապագայի հանդեպ վախը ոնց որ թե լավ էլ նստած է բոլոր պետությունների, շատ հաճախ մենք արդեն ռեպորտաժներ ենք տեսնում, հատուկ ռեպորտաժներ ենք տեսնում պատրաստված, թե որ այս ամեն ինչը լրիվ սուտ է, լրիվ սենց ինչ-որ համաշխարհային սենց մի հատ ֆոկուս է, չգիտեմ ինչ է, սենց տարբեր մեկնաբանություններ, բայց փաստը մնում է փաստ, հիվանդությունը, ժողովուրդ ջան, ցավոք սրտի առկա է, այդ վիրուսը կա, գոյություն ունի եւ ուղղակի ինձ համար անհասկանալի է, որ ասում են մարդիկ բուժվել են, այդ բուժվելու պրոցեսը ես ուղղակի չհասկացա, դե որքանով ես եմ հասկանում, Տիգրան, մարդու իմունիտետը կարող է պայքարի հիվանդության դեմ, եթե քրոնիկական բաներ չունես, չի ծանրաբեռնվում եւ մարդը ինքն իրան բուժում, հա, որոշակի միջամտության, բայց հիմնականում հույսը դրած է իմունիտետի դիմադրողականության վրա, իմ հասկանալով, մայիսի բարի, բարի, բայց ցավոք սրտի այսօրվա դրությամբ մենք արդեն ունենք եւս 351 հաստատված դեպք, որը արդեն աննախադեպ թիվ է, հա, այսօրվա բանը մեզ համար, այո, բայց ամենայն դեպքում ինձ թվում է, որ կրիտիկական պահը դեռ արշևում է, մենք դեռ շատ հիվանդներ ենք ունենալու, այսօր Եղարքունիքում 150 դեպք է եղել, չէ՞, եթե չեմ սխալվում, միջավետ Եղարքունիքը համարվում էր, Եղարքունիքի մարզը համարվում էր հնարավորինս
քիչ չէ, ոնց որ, բայց այսօր 150 դեպք է եղել։ Շատ էր, վերջի ընթացքում շատացավ, այնտեղ հիվանդանոցը մարտունի փակվեց, ահագին լուրջ դեպքեր եղան այնտեղ, չէ, բավականին շատ էր, հակառակ։ Երևի թե Գյումրիից ու Վանաձորից հետո ամենաշատ այդտեղ էր դեպքեր գրանցվել։ Միակ բանը, որ ես գիտեմ, Փարքասո, այս պահին ընդհանրապես ոչ մի հիվանդ չկա Աղթալայում։ Հիտաքրքիր, Լորվա մարզը մի քիչ զերծ է մնացել, այսինքն Վանաձորից ու Ստեփանավանից դուրս։ Այդ տարածքում եղել են դեպքերի հարցը։ Աղթալայում դեռ չկա, գրանցվել։ Ամենց միգուցե դիտողների պահով, չգիտեմ, լսողների պահով, եթե կան մարդիկ, հարցականքեք այդ կողմերում բնակվող, գուցե Լորվա բնությունն է պատճառը, Լորին լավնա։ Իմիջալես գիտեք, չէ՞ որ Լորին վրացիք բան են անում Հարավային Վրաստանի հետ կապված, իրանք ասում են մերնա Լորի, Գորի, Լորի, իրանց բաները։ Դե ամենայն դեպս սա մեր վրա աչքի են դրել, այն մարդ, սա մեր վրա աչքի են դրել, Աստված իմ։ Ալավերդի բարը մենակ անունը քաղաքի, որ արդեն Անա ջան, բայց հիմա այս ուրիշ թեմա ենք տանում, բայց մենք չենք ընդունում, որ մենք 800 տարի չենք եղել, ու 800 տարի, երբ որ Հայաստանը բաժանվեց պարսիկների միջև, Իշխան Մահմեդականներ բերեցին հյուսիսային, մեր ներկայիս Հայաստանի տարածքում բնակեցրեցին, որ ռուսը որ գա, լցրեցին, որ որ ռուսը որ գա, որ քրիստոնյաները չմիանան, որովհետև ռուսը հենց գալիս էր, հայերը այդում կպնում էին ռուսին, որովհետև ասում էին գոնե Բոժինքը սահրանի սպասի պամիլ, քրիստոնյային գոնե։ Իհարկե։ Իսկ մենք դες բաներ չենք հասկանում, ռուսը քանդեց, թուրքը քանդեց, սա քանդեցին։ Այն մարդ մենք ենք քանդես աղմե, հանգիստ ապրեք էլի։ Ստեղ մի հատ մեր ասմիկ պետ ածջանը։ Բայց ինչի, ներողություն, հիմա չենք պանդում, Ռաֆայել։ Բայց ով անում։ Էս պահը վերցնում։ Հետ եմ ասում բա։ Էս էլ ա ռուսը թուրքը վրացին։ Ներքին թուրքն ա դա։ Ես էսո շատ ուրախալի լսում եի, Ռաֆայել ջան, ինչ մեր խոսակցությունը, այսինքն ձեր խոսակցությունը, դա բարագայում, այո, դե մենք ուղղակի ընդդրում ենք, հա։ Շատ բաների հետ համամիտ եմ։ Բնականաբար մի երկու բանի այդ համանի չի, ընդհանրապես եկեք, հա, ես առաջարկում եմ մի հատ այս թեման մի հատ շոշափենք անպայման։ Համացանցում արդեն դե fake-երը մի կողմ դրած, այն հակա իշխանական սայթերը մի կողմ դրած, այդ ապակտեղեկվությունները սա մի կողմ դրած։ Ամբողջ fake-ը մի կողմ, հետո։ Հիմա ասենք, հա, հիմա ասենք գրում ենք, որ Փաշինյանը մնում է մենակ։ Իտոգում ես ես նայում եմ, հա, իրոք ստեղ ես ուզում եմ մի քիչ համաձայնվել այն մտքի հետ, որ իրոք նա այս պահին գնալով կամած մնում է, շատ եմ ցավում այս ասելով, բայց ինքը կամած դառնում է մենակ, միայնակ ինքը ոչ մի բան չի կարող անել։ Մենք չգիտես ինչի, բոլորս նստած տեղներս, մենք ուղղակի սենց, հա դե սենց կանի, հա դե նենց մեր տեղը սենց կորոշի, մեր տեղը նենց, չէ Ժորժա, սենց չի կարա, մեր տեղը ոչ մեկ ոչ մի բան չի կարա որոշի։ Ինչ էլ որոշումը մենք ենք որոշում, եթե մենք Փաշինյանին տվել ենք պատգամ, դա այդ բանը մանդատ է, ուզում ասես մանդատը, հա, տվել ենք, ասել ենք, արի, հա, արի, դու մեզ կառավարի, հա, դա արի մեր թագավորը կառավարի, ինձ թվում է մենք ոչ թե պետք է խանգարենք այդ մարդուն մեզ կառավարելուն, այլ մենք պետք է ընդհակառակ օգնենք, եթե մենք այդ մանդատը տվել ենք, ահա, մենք լրիվ դավեր ենք, չէ՞, անում ես մարդուն։ Վստահում եք, Տիգրան, մի բան ասեմ, էլի, ես հասկացա։ Ես առաջին օրերից, հենց երբ որ ասում էր, որ ժողովրդի իշխանություն, ժողովրդի էս, այդ այնքան վտանգավոր բան է։ Մեր բազմաշերտ հասարակության մեջ ասել ժողովրդի իշխանություն, ես գիտես ինչ եմ նկատել, նորմալ, քիչ թե շատ զարգացած երկրներում, Ամերիկա, Կանադան, թողենք մի կողմ, Հունգարիա, Իսպանիա, սենց էլ ինձ նորմալ, իրենց համար հարուստ նորմալ ապրող երկրներ, գերտիրություններ չէ։ Ժողովուրդը այնքան է վստահում իշխանությանը, իշխանությունն էլ ապացուցում է իր ճիշտ լինելը, ինքը հետում է մի օր 4 տարին մեկ քվյարկում է ու մոռանում է այդ կոլխոզի մասին ու տենց է վերաբերում, ինքը գնում է ապրում է իր կյանքով, իր երեխունն է գնում պահում, իր բիզնեսն է փորձում դնի կամ ծաղկացնի, իսկ մեր մոտ բոլորը նարդի, մակարդակի, թզբեխովներով մանով, բոլորը մեկ տաբանում են, բոլորը գիտեն, այդ է խնդիրը, որ ամեն մարդ պիտի գնա քվյարկի, իմանա իր ձենը ճիշտ է, չեն կեղծում ու մոռանա այդ կոլխոզի մասին, ու չպիտի էլ սիրի, ու չպիտի դեմքով էլ նորմալ ճանաչի, պիտի ասի, ես ընտրել եմ քեզ, դու աշխատելու ես, չես աշխատելու, մյուս տարի առաթ ես քեզ կընտրեմ, կգնաս կդառնաս բոմժ, ոնց որ բոմժ կար, այդ պիտի լինի, մեր մոտ չի լինում տենց, մեր մոտ գալիս են օլիգարխներում են, պատճառը իմ կարծիքով այլ տեղ է, ասա
Իմ կարծիքով այդ նշած պետությունները բավականին լուրջ պետություններ են կայացած, ֆինանսապես կայացած, աշխատանքով կայացած, Հունաստանը, Աննա ջան, Հունաստանը սաղ կյանքը Օսմանյան կայսրության տակ ոչ պակաս ցեղասպանված մեզնի, ես կարծում եմ մենք ու հույները պետք է ընդհանրապես ախպեր եղբայրա, եղբայրա, եղբայրություն լինեինք, հազար անգամ ավել, քան վրացու հետ, բայց դե մենք ում հետ ենք լեզու գտնել, ու իրանց հետ գտնենք, ինչն է իրանց դարձրել Եվրոմիություն եւ այն ինչ կան, իսկ մենք վերջի չի հասկացանք, Ասիա ենք, Եվրոպա ենք, ով ենք մենք, այդ է խնդիրը։ Ամեն դեպքում մեր ֆինանսական, հա, պետության ֆինանսական, այսինքն ժողովրդի ֆինանսական վիճակը թույլ չի տալիս, որ ձերն ասած կերպ մտածեն, գնան քվյարկեն ու գան։ Եթե մարդը ունի հացի խնդիր, եթե մարդը ունի ապրելու խնդիր, տան խնդիր, վարձի խնդիր ու նմանատիպ խնդիրներ, եւ առավել եւս աշխատանքի խնդիր, նա պարապա ամբողջ օրը համացանցում հետևում ես ու բոլորի ուղնուցուցը, բոլոր դեպուտատների, բոլոր, հա, պատգամավոր հայերեն ասեմ, ղեկավարության ամեն ինչը տեղյակ ենք, բոլորս քաղաքականագետ ենք դարձել, լինելով կամ քաղաքականագետ, կամ ոչ, հա, խնդիրը դրանում է, եթե ունեն դաս դու զբաղվածություն, ահա, եթե ֆինանս ունենաս, ոնց, ես կարծում եմ մեկը հարցնի կա, բոլորը Փաշինյանի տեղարտական միկրոֆոնները, միկրոֆոնները, լրագրողները վազում, ես դուլ չեմ տալի, այնքան ասելու բան ունեմ, այնքան մտածումներ ունեմ, բայց ես ինձ թույլ չեմ տալի իմ մտքերը ասես, այն որ ասես ինչ որ մեկի վրա ասես փաթաթեմ, էլի ասեմ, հա գիտես, ես սենց եմ կարծում, ու էսի ճիշտ է, չէ, դե հենց էտա, որ դու կարաս, ես կարող եմ եզրակացնել այդ մեջ մեջ ռադիոյի շրջանակներում կարամ եզրակացությունը, կարամ ենթադրություններ թույլ տամ ինձ, բայց ոչ թե ես այսպես գիտեմ ու մտածում եմ ու սենց էլ պետքա լինի, դա կներեք բիսետկում բլոտ խաղալու մակարդակի բանավեճանողները այսօր դարձան պարոն Եսիմինչյաններ, որոշ fake լրատվամիջոցներ, որոնք լրատվամիջոցներ իրավունք չունեն կոչվելու, միկրոֆոններ տպեցին, գուպկեքով դրեցին այդ մարկանց դեմը, իրանք էլ կարծեցին, թե իրանք էսիմ ինչեր են, հետո հնարավորություն ընձեռեցին բացեն ՀԿ-ը, ՀԿ-ներ դարձան ՀԿ-ի նախագահ, ոչ ոք չի դեր ՀԿ-ն պատվալի գրասենյակ էլ չունի, այդ ՀԿ-ն ինքնա ուրա բիսերկեն ու նարդինել, բաննա, սեղաննա, գրասեղաննա, այդ մարտիկ դարձան բան, ու այսօր այդ պարոնները թելադրում են բաներ ու որոշ հոսանքներ տանում են իրանց հետևից, ու մեկը չկա որ ասի, ժողովուրդ ջան, մի րոպե, այս մարդու այդտեղ բան կա, ասեմ, background check-ը, հետին անցած ուղին մեկը բան է կարը, մեկը մի հատ նայել եք, չի լինելու դա, մենք ունենք երկու րոպե, Տիգրան ջան, ես պիտի հերոստատեսյան լայֆին շտապեմ, ամփոփենք էլի, բարի, ես ունեմ մի շատ լավ ընկեր, Հակոբ Կարապետյանը, լրագրող, ինքը հիմա քաղաքապետարանի մամլո քարտուղարն է, և նու լինում է, որ հանդիպում ենք, իրար հետ նստում ենք, զրուցում ենք, բան վերջերս պատմեց, ասես Տիգրան, չես պատկերացի, ինչքան եմ հոգնել, ասում ի՞նչ ա եղել, հա, հասկանում եմ, աշխատանք շատ, ասում չէ, աշխատանք չեն թողում աշխատենք, ով չի թողում, ասում ամեն տեղից ելնողը մի հատ ապուշություն դուրս է տալի, ու մենք ամբողջ քաղաքապետարանով ընկած ման են գալի, ո՞նց անենք, որ այդ ապուշությունը հերկենք, որ դա տենց չի, դա տենց չի, ամեն օր ես նայում եմ, ամեն օր իրամոտ հերքումներ ա, էսի պարզեցինք, որ սենց ա, էի պարզեցինք, որ նենց ա, Երևանի քաղաքապետարանում ծանոթ ունեմ, ով ասում Ռավ ջան, երբ որ նոր էինք եկել, երբ որ ընտրվեց Մարությանը, Հայկ Մարությանը եկան եւ այլն, ասում ամբողջ քաղաքապետարանը քանդում էինք, հասարակ մի հարց, իմանայինք Երևանում էս նոր քանի հատ աղբամանա տեղադրած, ոչ մի հաշվետվություն չկա, այդ աղբամանները տասնյակ հազարներ են, պատկերացրեք հիմա ասենք մի 5000 էսկոմ, 5000 էնկոմ, 100 էսկոմ, 100 էնկոմ, դա շատ շոշափելի թվերի մասին է, այսինքն հիմա մենք չենք կարողանում հաշվել, հիմա ում է թանկ, ասենք Պողոս ջան, գնա մի հատ հաշվի, քանի հատ զիբիլի վեդրո ենք դրել, հասկանում ես, այս մակարդակն ա մնացել, այո, այո, հիմա դուք ասում եք մետրո սարքենք, եսի մի չանեք, հիմա ես ասում եմ, ժողովուրդ ջան, եկեք կազմակերպենք 3 միլիոն դոլարա, ես այս հարցը փորձում եմ, կամուր ջան, ենք էս անենք բան, փորձենք ամեն մի հետևորդ, եթե միանա այս գաղափարին, նախնական փողը կլինի, այ մարդ կերան ինձ հում, հում, հում կերան, ասի օքե, օքե, դուք լավ եղեք, ես հերվից դիտորդ եմ, նայում եմ, փորձում եմ, ասեմ ժողովուրդ ջան, ոնց որ էստեմ մի քիչ այնպես պրոբլեմ կա, հերվից միշտ լավ է, չնայած Հայաստանից չեն սիրում, որ դրսինները խոսում են, բայց դե հուսամ ազդիվ եմ իմ նկատառումներում, վերջ ժողովուրդ ջան,
Ուրախ եի ձեզ հետ շփման համար։ Մեր հարգելի ռադիոլսողներին եւ Facebook-ում դիտողներին ասեմ, որ Երևանյան մեր գրասենյակից Աննան եւ Տիգրանն էին միացել, բարբերաբար մենք միացումներ ենք ունենում այնտեղ, շուտով կտեսնեք այս էկրանի վրա, անպայման կտեսնեք, բայց միչեվ դա աշխատանքներ են պետք տարվի։ Աննա ջան, Տիգրան ջան, լավ կացեք, հաջողություն։ Ահա, ընկերներ, ես էսպես։ Հիմա ավարտելով 1 րոպեա մեզ մնաց ընդամենը, համեստ Պետակյանն ա գրել, ասում Ռաֆայել ջան, Ռաֆայել, can you please tell me how beautiful you can live? How beautifully you can live? Ըստեղ չգիտեմ, ես խորուրդա թե падգամա թե ինչա, ես համեստ Պետակյանին մի բան կարամ ասեմ, գեղեցիկ ապրելու համար հա ինքդ քո հետ ներդաշնակ պետք լինես ու փորձես ոչ թե մեղադրես, էսի քանդեց, այնի հիմա ես Երևանից շատ վաղուց եմ դուրս եկել, բավականին վաղուց, որ մի խոսքով ես հասկացա, որ օրինակ Երևանում այն ինչ ես անում եմ, ես ռադիոն է Երևանում աշխատում էինք, աշխատողներ կային, հեռուստատեսությունում էի աշխատում եւ այլն, ես հասկացա, որ էսա վերջ, էս պատալոգնա, ինչպես ասում են, սրանից այն կողմ էլ չկա։ Հիմա օքեյ, ես կարայի ասեի, բա հայրենասիրությունը, բա եսի ինչ եմ, այն չէ, ես դուրս եմ եկել, ապրում եմ Հայաստանում, չէ, բայց քայլեր եմ ձեռնարկում, չէ՞ որ Հայաստանը լավ լինի, հիմա Հայաստանը չի կարա որոշ բաներ շատ գեյ օկնեի մարդկանց կամ ինչ որ մի քայլ ձեռնարկես, ստեղից կարամանեմ կամ տարին 5 անգամ գալիս եմ, ծուտեմ ասեմ, տարին 5 անգամ, ես հեղափոխությունից հետո 5 անգամ եղել եմ, տարին 1-2 անգամ հաստատ գալիս եմ, հաստատ ու հաստատ, վերջի անգամ հունվարին եմ եղել, դեկտեմբերին եկա, հունվարի վերջ գնացի։ Եթե դուք ձեզ կաղապարեք, ուրեմն մնամ Հայաստանում ու լուծեմ որոշ հարցեր, 1 տարի, 2 տարի, 3 տարի, 4 տարի, եթե զգում եք, չէ, ռոճան, ձեր կյանքը անցնում է, ու դուք հանկարծ կհայտնվեք մի տարիքում, որ կզգաք, որ էլ նոր բան սկսելու համար լա ուշ։ Դրա համար երբեք ձեզ մի կաղ, գնացեք ձեր երազանքների ետևից, գնացեք ձեր երազանքների ետևից, ու մա Ժվանեցկին ես շատ եմ ցիտում, որտեղ կարծում եմ ինքը մեր օրերի կենթանի լեգենդներից մեկն է, ասում է, հայրենասիրություն և լավ է բարերը շատ դժվար է դնել մի հարթության մեջ, դժվար է, չի համատեղվում լավ է ու հայրենիք բարերը, հիմա ցավոք այդպես է, եթե կգտնվի այն մարդը, ով որ կկարողանա շտկել այդ իրավիճակը, ուրեմն գնանք ընկնենք այդ մարդու ոտերը, ես դեռ այդ մարդուն չեմ ճանաչում, ուստի չգիտեմ ինչպես են զարգանալու դեպքերը։ Շնորհակալ եմ ինձ լսելու համար, հուսամ հետաքրքիր էր։ Առավոտյան եթերաժամի համար այսքանը, լավ եղեք, շփտացեք, վայելեք օրը, մենք հանդիպենք վաղը նույն ժամին, նույն վայրում եւ կշարունակենք մեր զրույցը, իսկ ովքեր դեռ չեն ներբեռնել մեր ռադիոյի հավելվածը, անվճար է, App Store, Google Play Store, այցելեք, ինչպես նաեւ մեր պաշտոնական էջից կարող եք ներբեռնել merradio.com, որակյալ երաժշտություն, նոր եթերաշրջանի շրջանակներում միացումներ ազգային ժողով, վարչապետի մեկնաբանությունները, մի խոսքով այն, ինչ պետք է հաճելի երաժշտության շրջանակներում լինի, մենք փորձում ենք ապահովել։ Բարի, այսօրվա համար այսքանը, ցտեսություն։